Եվ այսպես ուշադրություն հրատապտակեցություն ենք ներկայացնում անպայման դիտեք, միջևերջ այսօր կրակոցներ են տեղի ունեցել շփման գծում ադրբեջանական հերթական ագրեսիան, խաղաղ բնակիչների ուղղությամբ ադրբեջանը կրակ է բացել, մինչև այդ արդեն 3 տարածված տեղեկատվության համաձայն ադրբեջանը խաղաղ բնակիչը գերեվարել Լեռնային Ղարաբաղում, և նաև ադրբեջանը կրակ է բացել մեր ուղությամբ։ Սա նշանակում է հետևյալը. Ալիևը փորձում է հող նախապատրաստել ռազմական հերթական գործողության համար։ Ալիևը փորձում է հերթական անգամ իր ուժը ցույց տալ Հայաստանին, հայ ժողովրդին, Հայաստանի իշխանություններին, որ ինքը կարող է այդ ուժով լուծել հարցեր, և այդ հարցերը իհարկե վերաբերվում են Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի միջև պայմանավորվածություններին։ Ասում է Արցախը տուր, որ Հայաստանը չվերցնեմ, և այս խոսքից հետո ոչ ոք Ալիևին չի քննադատում և չի ասում, որ դու իրավունք չունես սպառնալիքի լեզվով խոսել Հայաստանի Հանրապետության հետ, և իհարկե ոչ ոք չի խոսում, ոչ ոք ձայն չի անում, և Ալիևի լեզուն ավելի ու ավելի է երկարում։ Ռուսական խաղաղապահ զորախումբը, ուշադրություն, տեսեք ինչա տեղի ունենում, ռուսական խաղաղապահ զորախումբը գնում է բանակցության ադրբեջանցիների հետ, ադրբեջանցների դիրքի ուղղությամբ սկսում են քայլել, որպեսզի ադրբեջանցների ձեռքից ետ վերցնեն մեր քաղաքացուն, գերեվարված անձին, հետ վերադարձնեն իր տուն։ Ադրբեջանցները սկսում են նրանց ուղղությամբ կրակ բացել և նռնակ նետել ռուս խաղաղապահների ուղղությամբ, և մեկ ռուս խաղաղապահ հետև վիրավորում են։ Ստանում իհարկե ռուս խաղաղապահների զինվածության աստիճանը, ռուս խաղաղապահների հանդերձանքը նրանց թույլ չի տալիս նման դեպքերում վիրավորում կամ առավել ևս զոհ գնալ կրակին։ Բայց միտքը այն է, որ Ադրբեջանը այնքան է իր վրա վստահ, որ կրակ է բացում ռուս խաղաղապահների ուղղությամբ, չմտածելով հետևյալը, որ մեկ զանգ Կրեմլից ու այդ ադրբեջանական դիրքն էլ, Ադրբեջանն էլ կարող է գոյություն չունենալ, եթե չլիներ ռուս-ուկրաինական պատերազմը, այսինքն Ռուսաստանը ծանրաբեռնված չլիներ այլտեղ ծանր գործողություններով, Ռուսաստանի համար հիմա Ադրբեջանի վերջը տալը կլիներ լավագույն ժամանակահատվածը։ Ռուսաստանի Իշխանությունը կվերացներ Ադրբեջանին, ադրբեջանական իշխանություններին էլ հետը։ Ադրբեջանի նախագահը քանի գլխանի է, որ կրակ է բացում ռուսների ուղությամբ, ոչ մի կրակոց ադրբեջանցների կողմից առանց Ալիևին տեղեկացնելու չի լինում։ Սա հասկանում ենք բոլորս, որ անկախ ամեն ինչից բոլոր իրադարձությունների տեղյակնել է Ալիևը և հրաման տվողնել է Ալիևը, ամեն ինչ կախված է նրանից, և հենց նա է, որ որոշելու է, թե Լեռնային Ղարաբաղում ինչպես և ինչ պետք է իրականացվի։ Ժամանակն է Ադրբեջանի նախագահին ցույց տալ, որ Լեռնային Ղարաբաղում ինքը չէ որոշողը, և Լեռնային Ղարաբաղում կա Լեռնային Ղարաբաղի ժողովուրդ, որը պետք է այդտեղ մնա ու այդտեղ էլ ապրի։ 100 օր է, ինչ փակված է ճանապարհը, Լեռնային Ղարաբաղցին չի ծնկել թշնամու առջև, սա խոսում է անկոտրուն մարտական ոգու մասին։ Ռուսաստանի Իշխանությունը պատրաստվում էր Հայաստանի քաղաքացիներին, Արցախի քաղաքացիներին ներառել Ուկրաինայի դեմ տարվող պատերազմին։ Մենք բոլորս էլ հիշում ենք, որ 2020 թվականի պատերազմի պարտությունից հետո տարածվեց տեղեկատվություն այն մասին, որ Ռուսաստանի Իշխանության քաղաքացիներ են դառնալու Արցախի քաղաքացիները, և Հայաստանի քաղաքացիների համար էլ հեշտացվել է Ռուսաստանի քաղաքացի դառնալու պրոցեսը, այսինքն Ռուսաստանի իշխանությունները իրենց քաղաքացիությունն էին տրամադրում հայերին բավականին հեշտ, ինչու, որովհետև
պարզ էր դառնում, հետո արդեն, որ իրենք կարող էին հանգիստ տվյալ մարդկանց տանել դեպի Ուկրաինա պատերազմելու։ Ռուսաստանի Հանրապետության այսօրվա օրենքով, որը Պուտինն է ընդունել, երկքաղաքացիները ևս ունակ են մեկնել Ռուսաստանի համար կռվելու, այսինքն այդ թվում նաև այն քաղաքացիների համար է սա նշանակում, որ 20 թվականի պատերազմից հետո Հայաստանից փախել են դեպի Ռուսաստան կամ միջև պատերազմն են փախել եւ այնտեղ միանգամից ձևակերպել են Ռուսաստանի Հանրապետության քաղաքացիություն, դարձել են այնտեղի քաղաքացի եւ բնականաբար դու հանձնվել ես կոպիտ ասված այդ երկրին, դու պետքա պահպանես այդ երկրի օրենքները եւ կռիվ տաս այդ երկրի համար։ Սա Ռուսաստանի Հանրապետության մասին չէ միայն, օրինակ Հայաստանի Հանրապետությունում էլ կան օտար երկրյա քաղաքացիներ, ովքեր հայ չեն, բայց ունեն Հայաստանի անձնագրեր, նրանց ևս վերաբերվում է Հայաստանի համար կռիվ տալը հարկ եղած դեպքում։ Այսօր տասնյակ հազարավոր ռուսներ, նույնիսկ կարելի ասել 100 հազարավոր ռուսներ պայքարում են ծանոթ ձեռք բերելով, գումար խաղացնելով, որպեսզի հեշտացված կարգով ստանան Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն։ Նախ, որ իրենց կյանքը կրկին ազատ լինի, որովհետև ռուսական քաղաքացիությամբ իրենք, եթե IT ոլորտի աշխատողներ են, Ամերիկայի եւ Եվրոպայի հետ դժվար կլինի աշխատել, եթե փայլուն մասնագետներ չլինեն եւ Ամերիկան ու Եվրոպան նրանց եթե չընդունի, ապա այլոք չկարողանան նրանց տեղը փոխարինել։ Հիմա նրանք ընդունում են Հայաստանի քաղաքացիություն, դառնում են Հայաստանի քաղաքացի, այն դեպքում, որ 7 միլիոն հայ գտնվում է Հայաստանից դուրս եւ այլ երկրի քաղաքացիություն ունի, ռուսները պայքարում են, որ Հայաստանի քաղաքացի դառնան, սա էլ հետաքրքիր իարքը։ Հայաստանի համար հիմա շատ կարեւոր է երկիր վերադարձող հայերը, որը ցավոք սրտի ընդհանրապես չկա կամ կան հարկադրված պատճառներով, ցանկություն ունեցողները շատ քիչ են կամ չկան, գնացողների թիվը բավականին մեծ է։ Տեսնելով թե ինչ է կատարվում դեսպանատների դռների առջև, ինչպես են մարդիկ օրեկան հարյուրներով հերթ են կանգնում մարդիկ, որպիսի ստանան դեսպանատներից վիզաներ ու կարողանան լքել Հայաստան, տուրիստական վիզաներով գնում են օտար երկրներ ու այնտեղ հանձնվում են, ասելով, որ իրենց նկատմամբ իրենց սեփական երկրում քաղաքական հետապնդում են իրականացնում եւ իրենք ունեն կյանքի վտանգ։ Իհարկե խափում են։